Ես բան աշխարհում կարելի ասել որևիցե երկիր չկա որ խնդիր չունի։ Ես բոլոր երկրները ունեն պարենային անվտանգության հարցը բոլոր երկրների, եթե ոչ համար մեկ, ապա գլխավոր խնդիրներից է, որը պետք է լուծել եւ դուք տեսնում եք որ խնդիրները չեն քչանում, այսպես ասենք ծորենի միջանցքը փակվեց, հա, վերջի իրադարձությունների հետ կապված խնդիրները ավելացան բազմաթիվ աղքատ երկրներում խնդիրը շատ ծուրադրած Հայաստանում նկատի ունենք կարող է առաջանալ ալյուրի դեֆիցիտ, հացի դեֆիցիտ, այսպեսի վտանգ ունենք մենք այս պահին։ Մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի այդ խնդիրը չառաջանա։ Օրինակ ինչ եք անում կոնկրետ։ Մենք հիմա ուզում ենք ցույց տամ պարենային ռազմավարություն, պարենային անվտանգության ռազմավարությունը հիմա շրջանառումը, որպեսզի հաստատվի, եւ այնտեղ գործողությունների ծրագիրը, որ պետք է իրականացնել, որպեսզի Հայաստանի պարենային անվտանգության մակարդակը հնարավորինս բարձրանա։ Եթե Ռուսաստանը հանկարծ որոշի, որ չի արտահանում եւ մեզ չի Ռուսաստանը մեր 99%-ով իրենցից ենք վերում դրա համար ենք։ Ռուսաստանը մեր ռազմավարական գործընկերն է եւ ես չեմ ուզենա, որ հիմա մենք իրար հետ այդպես սցենար դիտարկենք։ Ես շատ լավ հարաբերություններ ունեմ գործընկերների հետ, մենք կառավարություններ ունենք շատ լավ աշխատանքային հարաբերություններ, մեր երկրները ռազմավարական դաշնակիցներ են եւ ես կարծում եմ որ այդ ձեր ասած սցենարը անհնար սցենար է։ Ինձ ծավալներով ներմուծում կա, պարոն Քերոփյան։ Այսինքն ոնց մատակարարում եղել է, այսպես էլ։ Այո, այո։ Պարոն Քերոփյան, դոլարի փոխարժեքի այս որտեղում ցանել։ Մենք դուք ասեք։ Դոլարի Ինչ։ Այո, իհարկե, դուք տեսել եք կառավարության նիստում, մենք հիմա ունենք աննախադեպ ծրագիր, աշնանացան ծորենի սուբսիդավորման ծրագիրը, որը ըստ էության խրախուսում է բոլորին, ովքեր ունեն բացի երկու մարզից, Արարատի եւ Արմավիրի մարզը չեն մտնում մեջը, որպեսզի մշակեն իրենց հողատարածքները աշնանացան ծորենի տակ։ Իհարկե մի քիչ վնասվեց ծրագիրը սեպտեմբերի 13-14-ին տեղի ունեցած ագրեսիայի պատճառով, որովհետև ագրեսիայի, այսպես ասենք, աշխարհագրությունը Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզում վնասեց աշնանցան ծորենի ցանքս իրականացնել նպատակ ունեցող ֆերմերների պլաններին, բայց այնուամենայնիվ մենք շուտով կամփոփենք եւ կհրահապարակենք տվյալները, կարծում եմ որ բավական լավ տվյալներ ենք ունենալու աշնանցանի հետ կապված։ Հիմա առաջի 3 ամիսների անկումը շատ աննշան է, 0.1%, որովհետև 99.9% տնտեսական ակտիվության ցանիշը առաջի 9 ամիսների, ես կարծում եմ որ տարվա վերջում մենք այնուամենայնիվ դրական ցանիշ կունենանք, բայց ես երեկերա քննարկվել էս հարցը այստեղ, ես պետք է նշեմ, որ մենք կարծում ենք, որ գյուատեսության վիճակագրությունը կարիք ունի կտրուկ բարելավման եւ ինչպես երեք վիճակագրական կոմիտեի ղեկավարը պարոն Ստեփան Մնասականյանը նշեց, խնդրի լուծումը պետք է լինի գյուատեսության այսպես ասենք թվայնացումը եւ մասսայական հաշվառումը։ Այսօր թեովազ բաղում գյուատեսությամբ ինչ է արտադրում, կա միայն գնահատական, չկա վիճակագրություն։ Հիմա մենք սպասենք վերջացնեմ։ Գյուատեսության մասին օրենքը հիմա շրջանառում ենք եւ դրա հաստատումը պետք է թույլ տա, որպեսզի գյուատեսությամբ զբաղվող մարդիկ, ֆերմերային տնտեսությունները, ընկերությունները եւ այլն գրանցվեն որպես այդպիսիք, իրականացնեն հաշվառում եւ հետո պատկանմարմինները կհավաքագրեն հաշվառված տվյալները եւ արդեն կունենանք վիճակագրություն։ Այո, խոսքը դառնում է, որ բանկն պետք է նախատեսի դա հետագայում։ Այս պահին չէ, բայց այսպես ասենք, սուբսիդավորման ծրագրերի մեջ ընդգրկվելու համար անպայման կլինի հաշվառված լինելը որպես ֆերմերային տնտեսություն կամ օժանդակ տնտեսություն եւ այլն, հա։ Այդ առումով մենք գնում ենք այն ուղղությամբ, որպեսզի այն մարդիկ, ովքեր ինչ-որ բան արտադրում են, դրա մասին հայտնեն ամենայն դեպս։ Կտա օգտվել, հնարավորություն օգտվել կառավարության ծրագրերին, կտա հնարավորություն մասնակցել օրինական տնտեսական կյանքին եւ այլն։